ստացնում է։ Բանակում վերջին շրջանում դիրքում քնել չքնելու հարցը դարձել է շատ զինվորների համար ճակատագրական։ Բանը ինչի անանգ ստացնում այս հանգամանքը։ Զինվորներին վերաբերող բոլոր հարցերը մեզ անհանգստացնում են։ Ինչ քայլեր եք անում։ Զինվորներ են ինքնասպան լինում, կամ խփում են իրար, կամ տաներն են ներքին տարաձանություն ունենում։ Լավ, այս ամեն ինչը վերջ ունենալու է, պան Սարգսյան։ Կարծում եմ բանակի բարեփոխումներին զուգընթաց այս բոլոր հարցերին տրվում են և իրավական, և այլ գնահատականներ, և ընդհանուր առմամբ ամեն ինչ արվում է, որպեսզի իրավիճակը շտկվի։ Հավատացնում եմ, ամեն ինչ արվում է, թե որքանով է գոհացուցիչ, բնականաբար մեր համար է յուրաքանչյուր դեպք դառնում է քննության և քննարկման առարկա այդ բոլոր հետևանքներով։ Վերջի մի միջադեպը, պան Սարգսյան, թմրանյութի պատմություններ, ինչը մտահոգիչ է, թմրանյութը մտել է բանակ, չի անհանգստացնում, ինչ եք անում, օրինակ, գործն կոնկրետ մի քայլ, ինչ անում ՊՆ-ն։ Ես մի բան ասեմ, առհասարակ բանակը դա հասարակության, այսպես արտացոլանք պարունակում, ամենամեծ մարմինն է, ճիշտ է։ Եվ հետևաբար փողոցից այդ բացասական բարքերը երբեմն ներթափանցում են բանակ, այդ ուղղությամբ աշխատանքներ իրականացնում են։ Ինչ կոնկրետ ինչ աշխատանք, թմրանյութը մտել է, զինվորները մեկը մյուսին։ Ռազմական ոստիկանությունը և բարոյական ապահովման վարչությունը և ոստիկանության հետ է համագործակցված աշխատանք իրականացնում։ Մենք ցավում ենք այդ երևույթը, որ առկա է ոչ միայն բանակում, այլ նաև առհասարակ երիտասարդության շրջանում և իրավասում արմինները դրանով հետամուտ լինում ու զբաղվում են։ Շնորհակալ եմ։ Միամսի դիտում եք լրատվական ոսը։